այնպես չի, որ մեր նամակի բովանդակությամբ պիտի դրա մասին իմանան եւ հանուն անկեղծության պետք է ասել, որ իրենք նաեւ իրենց զեկույցներում տարեկան դրա մասին գրում են եւ կախյալ դատական համակարգի եւ քաղաքականացված գործերի, շինծու գործերի մասին եւ Հայաստանում մարդու իրավունքների դեմ ուղղված հանցագործությունների մասին եւ լրագրողների դեմ ուղղված բռնությունները, որոնք խրախուսվում են իշխանության կողմից, իրենք այդ ամեն ինչը գիտեն։ Այլ բան է, որ դրանց համարժեք արձագանք չկա եւ ինչ որ շատ մեծ լոյալությամբ են վերաբերում այսօր իշխանազավթ Նիկոլին, տպավորություն ստեղծելով մեզ մոտ, համոզմունք ստեղծելով, ձևավորելով մեզ մոտ, որ միգուցե Եվրոպան եւ եվրոպական կառույցները այսօր ոչ թե եվրոպական արժեքների մասին են, որտեղ հիմնակարայինը մարդու իրավունքներ են, այլ միգուցե մարդու կյանքը առուծախի հանելու եւ քաղաքական շահարկման առարկա սարքելու մասին են։ Մեր ակցիան այսօր այստեղ հենց դրա մասին է, որ մենք այս երկընտրանքը, այս հարցը մեր մեջ բաց ենք պահում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որպես հասարակություն, որը շատ լավ գիտի, թե ինչի մասին են մարդու իրավունքները, արժեքները եւ ապրում է այդ արժեքներով։ Այլ բան է, այսօր Եվրոպան, եվրոպական կառույցները Նիկոլին գերադասում են իրենց արժեքներից, Նիկոլի իշխանությունը պահելու համար պատրաստ են թքել մարդու իրավունքների եւ մարդու կյանքի վրա։ Նկատում են, որ Նիկոլը աշակերտների է ձերբակալում, նկատում են, որ Նիկոլը աշակերտներին է սկսել արդեն քրեական գործերով անհանգստացնել, շինծ ու քրեական գործերով անհանգստացնել։ Նկատում են արդյոք կանանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող եւ տասնամյակներով դրա համար միլիոններ հատկացրած կառույցները, որ այսօր Հայաստանում կանայք չունեն իրավահավասարության նվազագույն պայմաններ, որովհետեւ թիրախավորվում են հենց իշխանության կողմից, բռնության են ենթարկում իշխանության ներկայացուցիչների կողմից, արդյոք նկատել են եւ նկատում են, որ այսօր կան կին քաղաքական բանտարկյալներ, մարդիկ, ովքեր Facebook-յան գրառման համար կարող են տարվել կալանքի եւ դատապարտվել Նիկոլի ասած վնգստացող դատավորների դատական ակտերով։ Մենք այստեղ ենք իրենց հիշեցնելու, որ այս հարցը բաց է մնացել։ Դուք պատրաստ եք այս հարցի պատասխանը տալ, թե ոչ։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ հայ հասարակությունը պատրաստ է լսել այս հարցի ցանկացած պատասխանը։ Մենք պատրաստ ենք լսել եվրոպական քաղաքական ղեկավարությունից, քաղաքական էլիտայից այն պատասխանը, որ իրենց համար թանկ է ոչ թե մարդու կյանքը, այլ են առուծախը, որ իրենք կազմակերպում են հանուն Նիկոլի աթոռի եւ իհարկե պատրաստ ենք լսել, որ մարդու իրավունքներ իրենց համար վեր ազգային այրեջքներ են եւ Նիկոլի իշխանությունն ու աթոռը չարժեն, որպեսզի իրենք աչք փակեն այդ իրավունքների վրա։ Ամեն անգամ այդ հույսով ենք ու կարծում եմ, որ միգուցե նաև իրենց է հենց շատ դիսկոմֆորտ, որ այդ ակցիաները անդադար շարունակական են լինում, որովհետև կարծում եմ նաև եվրոպական գոնե այսօր այն ներկայացվածությունը, որը կա, աչք է փակում իրենց ներկայացուցիչների նախորդող վարքագծի վրա, որովհետև օրինակ նախորդ դեսպանը ԵՄ-ի իրեն նախորդող գործընկերները շատ ակտիվ էին դատական գործերին ներկայացվածությամբ, նիստերին ինչ որ ակտիվությամբ եւ նույնիսկ քաղաքական մեկնաբանություններ, այո, մասնակցություններով եւ քաղաքական մեկնաբանություններով ինչ որ աչքալուսանքներ էին տալիս այս կամ այն գործի հետ կապված։ Հիմա օրինակ ես անձամբ ներկայիս դեսպանին հնարավորություն էի ունեցել հրավիրելու քաղաքական բանտարկյալներից մեկի դատավարության, ինքը իհարկե լռելի այն մերժել էր։ Դա կարծում եմ այս գործելավոճը իրենք գոնե պետք է վերանային, թե չէ նախորդիվ ասած իմ հարցի պատասխանը հստակ է դառնում։ Աթոռը եւ Նիկոլի աթոռը իրենց համար շատ ավելի թանկ է, քան մարդու իրավունքը։ Ինչու։ Քաղաքական շահը այսօր եվրոպական քաղաքական էլիտայում գերակշռում է, իրենք նախընտրում են ունենալ խամաճիկային իշխանություն եւ Նիկոլ, որը կծախի Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի քաղաքացիներին կարգելի Արարատին նայել, կարգելի Հայաստանի Հանրապետությանը առաջնահերթություն դիտարկել հայոց ցեղասպանությունը, դրա միջազգային ճանաչումն ու դատապարտումը։ Այս ամեն ինչի համար անինքնություն մի հասարակություն ստեղծելու համար, որը կլինի ընդհանրապես ճանապարհների եւ հանգույցների վարչատարածքային միավոր, որը ում անունով ինչի համար կկարողանան եւ ինչ կուզենան կկոչեն։ Եկեք նշանակվեք անինքնություն, բայց տեսեք նոր կենսաչափական անձնագրերը Հայաստանի Հանրապետության բոլոր այսպես տեսարժան վայրերն են ընդգրկել, ոնց որ տուրիստական բրոշուր լինի,
ու ասում եք անինքնություն։ Մարդիկ հստակ գնահատում են, ինչը մերն է, մենք շարունակելու ենք պաշտպանել ու պահել։ Այդ նկարազարդ բրոշուրը բոլորիս տալու են որպես մի հատ սիմվոլիկ նվեր, հուշանվեր ու բոլորիս ճանապարհելու են այստեղից, որովհետև այն քաղաքականությունը, որ հիմա իրականացվում է, 0 կետ էր Արցախի համար եւ Արցախ չկա, հիմա 0 կետ է Հայաստանի համար եւ Հայաստան չի լինելու։ Բոլորիս տալու են այդ նկարները եւ ճանապարհեն այլ պետությունում ապատրիդ դառնալու։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։